OPEC Plus-ը պատրաստվում է նավթի արդյունահանման քվոտաների 4-րդ բարձրացմանը Հորմուզի նեղուցի արգելափակումից հետո։ Reuters-ի տեղեկություններով հուլիսից կազմակերպությունը կարող է թիրախային ցուցանիշներն օրական ավելացնել 188,000 բարելով։ Սակայն երկրների մեծ մասն ի վիճակի չէ իրականացնել այն հենց նեղուցի փակման պատճառով։ Չնայած ապրիլ-հունիս ամիսներին OPEC Plus-ի 7 առաջատար անդամները, այդ թվում Ռուսաստանը, քվոտաներն արդեն ավելացրել էին շուրջ 600,000 բարելով, իրական արդյունահանումը կտրուկ անկում է ապրել արտահանման սահմանափակումների պատճառով։ Այս լրահոսը բացահայտում է գլոբալ էներգետիկ շուկայում ստեղծված խորը ճգնաժամը, որտեղ OPEC Plus-ի գործողությունները վերածվել են բացառապես թղթային դիվանագիտության և կորցրել են կապը իրական տնտեսական գործընթացների հետ։ Քվոտաների հերթական բարձրացման տողատակում թաքնված է կարտելի փորձը, հոգեբանական ազդեցություն գործել շուկայի վրա և արհեստականորեն զսպել նավթի գների համաշխարհային թռիչքը, որն առաջացել է աշխարհաքաղաքական ֆորս մաժորի Հորմուզի նեղուցի փակման հետևանքով։ Այս համատեքստում իրավիճակը կրկնում է OPEC-ի և Իրանի միջև նախկինում եղած խորքային հակասությունների դինամիկան, երբ Թեհրանը գտնվելով պատժամիջոցների տակ մշտապես դեմ էր արտահանման ծավալների արհեստական սահմանափակմանը և պահանջում էր իր համար բացառիկ քվոտաներ սեփական տնտեսությունը փրկելու համար, մինչդեռ կարտելի մյուս առաջատարները փորձում էին խաղալ գների բարձրացման կամ սեփական արտահանման շեշտակի ավելացման վրա, Իրանի հաշվին շուկայական բաժնեմասեր խլելով։ Այժմ պատմությունը շրջվում է հակառակ կողմով։ Այն փաստը, որ կազմակերպությունն արդեն 4-րդ անգամ է թղթի վրա ավելացնում թվերը, մինչդեռ իրական արդյունահանումը տասնյակ միլիոնավոր բարելներով գահավիժում է, վկայում է էներգետիկ հսկաների անզորության մասին։ Նրանք այլևս չեն տիրապետում իրավիճակին և չունեն լոգիստիկ այլընտրանքներ։